Բարև ձեզ, այսօր մայիսի 9-ն է, այսօր նշվում է երկրորդ աշխարհամարտում կամ հայրենական մեծ պատերազմում, նայածով ինչպես է ասում, տարած հաղթանակի 80-ամյակը։ Ոչ հեռավոր անցյալում, կամ գուցե արդեն հեռավոր, մի խոսքով Խորհրդային Միության ժամանակներում այս տոնը նշվում էր Խորհրդային Միության բոլոր հանրապետություններում, մայրաքաղաքներում շքերթներ էին անցկացվում, կամավոր պարտադիր մասնակցությամբ, փուջիկներով եւ պլակատներով, կոմունիստական առաջնորդների ժպիտի եւ ողջույնի ներքո, հետո մարդիկ արագ հանձնում էին այդ պլակատները եւ գնում էին տոնը տոն դարձնելու։ Գլխավոր միջոցառումը իհարկե Մոսկվայում էր, Կարմիր հրապարակում, այնտեղ էր անցկացվում թիվ 1 շքերթը, եթե կարելի է այսպես ասել։ Եվ այս ամենը շարունակվում է Մոսկվայում այսօր եւս փորձել են պահպանել այդ տոնական տրամադրությունը, Մոսկվայի Կարմիր հրապարակում տեղի է ունեցել ավանդական շքերթը, նրանք հրավիրել էին տարբեր երկրների առաջնորդներից մի մասը ընդունել էր հրավերը, մյուս մասը չէր ընդունել։ Սա Ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքագետ Լիլիթ Տալլաքյանի հետ։ Բարև ձեզ։ Ձեզ ներկայացրի, հիշեցի, որ նախընթաց տարիներին այսօրը մեր հյուրերը լինում էին կամ պատերազմի վետերաններ, կամ զինվորականներ, հիմա դուք ոչ պատերազմի վետերան եք, ոչ զինվորական, բայց դե ժամանակները փոխում են, ամեն ինչ վերանայվում, վերաիմաստավորվում է, ձեր սերնդի համար որն է այսօրվա իմաստը, խորհուրդը, սա ռազմաքաղաքական, մեծ առումով իմաստ ու խորհուրդ ունի, թե պարզապես արարողակարգային մի բան է, շքերթը նկատի ունի։ Ես երբևիցե չեմ միաձուլում, այսպես ասած, միատեղում ռուսական իշխանությունների քաղաքականությունը ընդհանրապես այսօրվա խորհրդի հետ, որովհետև միանշանակ, ինչպես եւ հայ ժողովրդի մեծամասնությունը, չեմ կիսում այսօրվա Կրեմլի քաղաքականությունը Ուկրաինայում, որի հետևանքով իդեպ շքերթին չեն մասնակցում ուկրաինացիները, որոնք մեծ ներդրում ունեն ֆաշիզմի դեմ պայքարում, վրացիները, այսինքն Ռուսաստանի այսօրվա քաղաքականության շնորհիվ նույնիսկ Հայաստանում ամոթ են համարում, գիտեք, ես լուրջ քննադատության եմ ենթարկվել եւ հասկանում եմ իմ ժողովրդի տեսակետը մեծամասնության, որ ասում էին պետք չի, որ Հայաստանի վարչապետը խոսենք դրա մասին, ներկա լինի մայիսի 9-ի շքերթում, բայց պատկերացնում եք, պատմականորեն երբեք չէինք մտածի, որ կգա մի օր, որ մայիսի 9-ը ոչ թե կտոնենք ուրախությամբ, հաղթանակի առումով, այլ որ կամաչենք, որ մենք ներկա ենք գտնվում, թե ոչ, այսինքն սա պատմական նոնսենս է, որովհետեւ այսօր ռուսական իշխանությունները նախ փորձում են պատմությունը կեղծել, իդեպ իրենք շատ են սիրում խոսել պատմություն կեղծելուց, արևմուտքին մեղադրելով, բայց նախ չեն խոսում արևմտյան օգնության մասին, սովետական միությանը առանց որի ըստ Ստալինի հենց սովետական միության հաղթանակը, այո, լենդ-լիզը անհնար է, դրա մասին Խրուշչովն էլ է խոսել, փոքրացնում են հանրապետությունների, ժողովուրդների ներդրումը հաղթանակի մեջ, հենց միայն հայ ժողովրդի հերոսները, գեներալները, որոնք արժանի զավակներ են, հենց Հայաստանի արժանի զավակներ են, արդեն Հայաստանի Հանրապետության ես ինչու կասեի, որովհետև սովետական միությունը այսօր ինքը չի դիտարկվում որպես ֆաշիզմի դեմ պայքար մղած ուրեմն միություն, քանի որ ի հայտ են գալիս հանգամանքներ, օրինակ Մոլոտով-Ռիբենտրոպ համաձայնությունը, որը ցույց է տալիս, որ իրենք չէին սպասում, որ Գերմանիան կհարձակվի սովետական միության վրա եւ հակառակը Գերմանիայի հետ գնացել էին կիսելու Եվրոպան եւ աշխարհը, այսինքն պատմությունը նոր հանգամանքներ է ի հայտ բերում եւ սերունդները, նոր սերունդները արդեն գիտակցում են, թե իրական ինչ է տեղի ունեցել, բայց նույնիսկ եմ կրկնում, սա որևէ ձևով չի փոքրացնում, նսեմացնում հայ ժողովրդի, ռուս ժողովրդի, ուկրաինացի ժողովրդի եւ այլ ուրեմն մասնակից ժողովուրդների պայքարը, նաեւ արևմտյան տերությունների ֆաշիզմի դեմ պայքարում։ Հետաքրքիր բան ասացիք, ովքեր մասնակցում են, ովքեր չեն մասնակցում, այն ժամանակ պատերազմի տարիներին իրար հետ պայքարում էին, իրար հետ կռվում էին Ռուսաստանը, Ուկրաինան, Հայաստանը, Ադրբեջանը, հիմա գիտենք, թե այս պետությունների հարաբերություններով ինչ է կատարվում, երևի սրան էլ կանդրադառնանք, բայց ելի վերադառնալով աշխարհքաղաքական այս տարվա շքերթի նշանակությանը, ռազմաքաղաքական ասեմ, աշխարհքաղաքական ասեմ, տպավորություն չունեք, որ սրանով Ռուսաստանը փորձում է ցույց տալ աշխարհին, որ չափազանցված են ռուսական նավի խորտակման մասին լուրերը, որ ցախողված են արևմտյան ստրատեգների պլանները Ռուսաստանը խոշոր երկրների ցանկից դուրս բերելու։
համատեքստում։ Դա Ռուսաստանը ոչ, այստեղ որևէ հաղթանակ չի տոնում այս առումով, որովհետև այդ երկրները, որոնք մասնակցել են, Հայաստանի հարցը դնում ենք մի կողմ, իրենք ոչ ժողովրդավարական երկրներ են, միշտ էլ համարվել են Ռուսաստանի կամ Չինաստանի դաշնակիցները, եվրոպական երկու երկիրը, որ մասնակցում են, ակնհայտ ռուսամետ քաղաքականություն են վարում, Ֆիցոյի հետ կապված վերջերս այդտեղ հանրավակներ էին, կոռուպցիոն սխեմաներ բացահայտվեցին, որ նա ռուսական գազը Սլովակիա տանելու ընթացքում լավ աշխատել է, լավ գումարներ է աշխատել, այսպես գույք պարտքի դիմաց, Վուչիչն էլ մենք գիտենք, որ պատմականորեն շատ սերտ հարաբերություններ են Ռուսաստանի հետ, հատկապես այդ Ռեսպուբլիկա Սերբսկա այդպիսի միավորում կա Բոսնիա-Հերցեգովինայում, իրենք փորձում են այնտեղ անջատողական շարժում ստեղծել, բայց Վուչիչը նույնիսկ հրապարակում ասեց, որ սա չի նշանակում, որ եվրոպական ուղղությունից շեղվում է։ Մնացած մասնակիցները Չինաստանի ղեկավարը այնտեղ 4 օրյա այցով է գտնվում, այնպես արեցին զուգադիպեց, խոսենք թե ինչի մասին են քննարկել, այսինքն նորություն այստեղ չտեսանք, Հնդկաստանը չմասնակցեց, իհարկե պատճառաբանելով Պակիստանի հետ լարվածությունները, Ռուսաստանի դաշնակից Ադրբեջանի ղեկավարը չմասնակցեց, այսինքն նորություն այստեղ չկա, բայց նույնիսկ եմ կրկնում, հենց միայն իմ ժողովրդի տեսանկյունից բացասական արձագանք այնքան մեծ է, որ ակնհայտ երևում էր նույնիսկ Փաշինյանը կներեք իհարկե նեղված տրամադրությամբ էր շատ մեկնել եւ հրապարակում էլ բացարձակ տոնական տրամադրություն չուներ նա։ Սա ցույց է տալիս, որ այսօր Ռուսաստանը ինքը տոքսիկ է եւ Ռուսաստանի հետ մի հարթակում գտնվելը վնասակար է։ Լավ, Հայաստանի մասնակցությանը, Ադրբեջանի չմասնակցությանը մենք այս մասին խոսել ենք, չնայած այսօր էլ կանդրադառնանք, բայց ուզում եմ խոսենք այն մասին, թե ինչ է ցույց տալիս մասնակիցների կազմը խոշոր երկրների մասով։ Եվրոպական միությունը ըստ էության այդ բացառությունները չասված ներկա չէ, Միացյալ Նահանգները ներկա չէ, փոխարենը Չինաստանն է ներկա, թվեցիք արդեն որոնք են ներկա, արդյոք սա հիմք է տալիս ենթադրելու կամ կռահելու կամ կանխատեսելու, որ ձևավորվում է երրապևեր աշխարհակարգ, Ռուսաստան, Չինաստան, Միացյալ Նահանգներ կամ արևմուտք ասենք։ Երրաբևեռ աշխարհակարգի մասին խոսողները մի քանի շաբաթ առաջ խոսում են երկբևեռ աշխարհակարգի մասին Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի գլխավորությամբ եւ երբ մենք հակադարձում էինք, բա Չինաստանը, բա Եվրամիությունը, ասում էին դա կարեւոր չի։ Տրամպը եւ Պուտինը։ Հիմա մի քանի օրից կխոսեն քարաբևեռից, եթե Եվրամիությունը արդեն որպես ռազմական, եթե չէ ռազմական եւ տնտեսական կենտրոն, հետո հնգաբևեռ Հնդկաստանից, այսինքն բևեռները շատ են, այդպես որ խոսենք շատ կլինի։ Չինաստանը եւ Ռուսաստանը միասնական բևեռում չեն, կանրադառնանք իրենց հարաբերություններում խնդիրներին, հատկապես երբ Դոնալդ Տրամպը փորձում էր, իմ կարծիքով արդեն նա գիտակցում է, Ռուսաստանին իր բարերվացած հեռացնել Չինաստանից, այսինքն այստեղ Ռուսաստանը բարդ իրավիճակում էր հայտնվել, ընտրել արևմտյան ուղղվածությունը եւ գնալ պայմանավորվածությունների ԱՄՆ-ի հետ ընդդեմ Չինաստանի, հատկապես ԱՄՆ-Չինաստան սրվող հարաբերություններում, բայց ես միշտ նշել եմ, որ Ռուսաստանը ցանկության դեպքում էլ չի կարող, քանի որ Չինաստանի կապանքները շատ լուրջ են Ռուսաստանի։ Այս համատեքստում ինչի մասին է Ռուսաստանի եւ Չինաստանի նախագահների հանդիպումը այս շրջանակում, որը տևել է, ասում են, թե մոտավորապես 7 ժամ։ Եվ սրանից նաև հետևություններ են արում, ես հանդիպել եմ մամուլում փորձագիտական շրջանակներում, որ հասկանալի է 7 ժամ հարցերի լայն շրջանակ միայն երկկողմ հարաբերությունները չէ, միջազգային հարաբերություններ, գլոբալ վտանգային թեմաներ եւ այլն, եւ նաև այսպիսի կռահումներ կամ եզրահանգումներ, որ Ռուսաստան եւ Չինաստանը կարծես թե ձևավորում են ընդհանուր փաթեթ հարցերի, որոնցով պիտի բանակցեն Միացյալ Նահանգների հետ, եւ կարծես թե լուր համաձայնություն այն մասին, որ մեկը մյուսի թիկունքից Միացյալ Նահանգների հետ պայմանավորվածությունների չի գնա, այսինքն միասնական բևեռով։ Դե երբ որ Ռուսաստանը փորձում էր այդպիսի պայմանավորվածությունների գնալ Ուկրաինայում Միացյալ Նահանգների հետ, Չինաստանի դեսպանը Եվրամիությունում հայտարարեց, որ դա անընդունելի է, այսինքն եւ երբ Չինաստանի արտաքին գործերի նախարարը ժամանեց Մոսկվա, մենք տեսանք Տրամպի արդեն կոշտ քաղաքականությունը, նա սկսեց մեղադրել Պուտինին, որ Պուտինը չի կատարում իր այսինքն տեսեք Ռուսաստանը ինքը հավասարազոր գործընկեր չի ոչ Չինաստանի, ոչ ԱՄՆ-ի համար, տնտեսապես մի քանի անգամ զիջում են, բազմաթիվ անգամ, նույնիսկ Եվրամիության տնտեսությանը Ռուսաստանը ռազմական առումով մենք այսօր տեսնում ենք, որ սա նոնսենս է, Կուրսկի 1 տարի անց ազատագրման իբրև թե համար, իդեպ ուր կորային այն շրջափակված ուկրաինացի զինվորները, որը այսպես խաբեություն էր Պուտինի կողմից եւ ԱՄՆ նախագահը դա կրկնեց, չգիտեմ գիտակցելով թե ոչ։ Շնորհակալություն են հայտնում Հյուսիսային Կորեայի զինվորներին աջակցության համար Կուրսկը Ուկրաինայից, որը 5 անգամ զիջում է իրենց զենքերով եւ բնակությամբ,
ազատագրելու համար, այսինքն այս պատերազմը ցույց տվեց Ռուսաստանի իրական ֆիզիկական ներուժը եւ ռազմական, իդեպ շատ նման է Ֆինլանդիայի վրա հարձակումը սովետական միության ժամանակ, երբ սա Հիտլերին ազդանշան էր, որ սովետները այնքան թույլ են, որ նույնիսկ Ֆինլանդիային չկարողացան հաղթել եւ դա ազդանշաններից մեկն էր սովետական միության վրա հարձակման համար։ Ինչ վերաբերում է Չինաստանը, ինչ խնդիրներ ունի Ռուսաստանի, տեսեք, Չինաստանը կլանում է Ռուսաստանին։ Մի քանի փաստ ներկայացնեմ շատ կարևոր։ 2005 թվականին Վլադիմիր Պուտինը ստորագրել է Չինաստանի ղեկավարի հետ արևելյան սահմանների հետ կապված համաձայնագիր, ըստ որոնց մի քանի կղզիներ, շրջաններ Ռուսաստանի արևելքում տրամադրել են Չինաստանի, նվիրել են։ Դրա մասին շատ քչերն են խոսում, այսինքն Ուկրաինայի մի քանի գյուղ գրավելու համար տասնյակ հազար զոհ տվող Ռուսաստանը Չինաստանին նվիրաբերում է իր հողերը։ 2020 թվականի դրությամբ ուշադրություն Ռուսաստանը Չինաստանին նվիրաբերել է 5 միլիոն հեկտար հող։ Եվ մենք գիտենք 2014 թվականին Անգելա Մերկելը մի քարտեզ էր նվիրել Սին Ցզինպինին, որտեղ գրված էր պատմական Չինաստանի հողերը։ Դրա մեջ մտնում են ողջ Սիբիրը, հեռավոր արևելքը, ուրեմն մի քանի հարավչինական ծոմ ռուսական կղզիներ, եւ այդ քարտեզները պահպանվում են Չինաստանի ԱԳՆ-ում։ Պարզ է, որ Ռուսաստանի ղեկավարը չի կարող չիմանալ, որ Չինաստանը պատմականորեն իրենն է համարում այս տարածքները եւ հիմա զբաղված է դրա էքսպանսիայով։ Վերջերս Պետերբուրգի տնտեսական համաժողով այնտեղ շատ նեղություն Եվրейский ավտոնոմный округ ռուսերեն ասեմ անվանումը ղեկավարը բողոքեց, որ երբ որ ուզում են հողերը վարելահողերը ինչ որ մի բան ներդրում անել, չինացիները չեն թողնում, ասում են սա մեզ է պատկանում։ Այսինքն Չինաստանը փափուկ ուժի օգտագործում կլանում է Ռուսաստանին։ Եվ Ռուսաստանը, որը հողերը գրավում Ուկրաինայից, չի խոսում իր հողերի մասին, որը նվիրել է Չինաստանի։ Եվ Սին Ցզինպինը Անգելա Մերկելին գիտեք ինչ էր պատասխանել, ասել էր այո, պատմականորեն դա մեր հողերն են, բայց ժամանակավորապես գրաված է Ռուսաստանի կողմից։ Այս նախադասությունը ինձ թվում է բավական է։ Չինաստանը փափուկ ուժով եւ տնտեսության ագրեսիվությամբ կլանում է։ Ես մի կարևոր բան ասեմ, ԱՄՆ-ում արդեն տեսակետներ են հնչում եւ իմ կարծիքով դա ճիշտ է, որ մենք պիտի Չինաստանի հետ պայմանավորվենք, որպեսզի նա սանձի Ռուսաստանին, նույնիսկ կարծում Չինաստանը լրիվ այդ գործիքներ ունի։ Հիշում եք Տրամպը ասաց մենք կարող ենք Չինաստանի հետ խոսել, կօգնի Ուկրաինայի հետ կապված։ Ասեն քեզ ենք տալիս, ինչ ուզում ես արա, գնա հեռավոր արևելքը Սիբիրը վերցրա, Ռուսաստանը պատկերացնում եք միայնակ Չինաստանի հետ։ Այսինքն Ռուսաստանը տարիներ շարունակ ինչի վրա է խաղացել, որ Չինաստանին եւ Արևմուտքին պետք է ինքը մեկ արևմուտքն է ուզում իրեն տանել, մեկ Չինաստանը, բայց եթե ԱՄՆ քաղաքականությունը փոխում է, ասում է տար Չինաստան, այդտեղ արդեն Պուտինը բարդ իրավիճակում է, այդտեղ խոսել են Սիլը Սիբիրի, այդ Սիբիրի ուժ երկրորդ գազային խողովակը կառուցելու մասին տարիներ շարունակ է խոսում են, ինչու չի կառուցվում, որովհետև Չինաստանը գիտակցելով Ռուսաստանի խոցելիությունը 60% դիսկոնտ է ուզում ռուսական գազի համար, սա թալան է, եւ Վլադիմիր Պուտինը չի կարողանում ասել ոչ, դրա համար ես սա չեմ համարի ինչ որ երրակողմ աշխարհ։ Լավ, քանի որ խոսեցինք Ռուսաստանից եւ որոշ չափով նաեւ Ուկրաինայից, այստեղ ինչ է կատարվում։ Ինչ իրավիճակ է։ Նկատի չունեմ այդ երրորդյա հրադադարը կամ ոչ համաձայնությունը հրադադար 30-օրյա, այլ ընթացքը եւ Միացյալ Նահանգների նախագահի ջանքերի արդյունավետությունը։ Հիմա էլ հայտարարում է, որ եթե համաձայնության չգան երկարատև հրադադարի հարցում, ապա մենք պատժամիջոցներ կկիրառենք եւ այլն, պատերազմը շարունակում է, անվող մարդիկ են զոհվում։ Դոնալդ Թրամփի հենց կառավարման առաջին օրերից ես մնում եմ իմ կարծիքին, որ Միացյալ Նահանգները չի կարողանա պայմանավորվել Ռուսաստանի հետ, քանի որ Ռուսաստանին ուղղակի պետք չի խաղաղություն։ Ինչու՞, որովհետեւ ամեն անգամ երբ Ռուսաստանի ղեկավար ունենում է հեղինակության անկում, նա սկսում է որևէ ռազմական օպերացիա Ղրիմում, Դոնբասում, Սիրիայում, Արցախում, Ուկրաինայում։ Փոխնախագահը Միացյալ Նահանգների ասած չէ, որ եթե բարձենք մենք վերջնականապես որ Ռուսաստանը ոչ բարեխիղճ բանակցող է, ապա դուրս կգանք, մենք ձեզ հետ դրա մասին խոսել ենք, այստեղ կարևոր է մի քանի կետ, արդյոք կշարունակեն զինել Ուկրաինային, իդեպ նույնիսկ վաճառել, Զելենսկին ասաց դրանել եմ համաձայն գումարները Եվրոպան կտրամադրի, հակաօդային պաշտպանությունը HIMARS-ներով շատ կարևոր է Միացյալ Նահանգների ձեռք բերելու համար եւ հետախուզական տվյալների փոխանակումը New York Times-ի համաձայն հենց հետախուզական տվյալների կասեցումը տրամադրման Կուրսկի օպերացիայում Ռուսաստանին բերեց հաջողություններ, բայց Տրամփը տեսեք, ես երբեք չեմ հավատում այդ խոսքերի
քարտեզներին, նա գործակալ է, Պուտինին շատ է սիրում, քիչ է սիրում, դա դնում ենք մի կողմ։ Նույնիսկ եթե Տրամպը ուզում է իրոք աշխարհը կիսել Պուտինի հետ, Միացյալ Նահանգները Ռուսաստանը չի։ Այդտեղ քաղաքացիների տեսակետը շատ կարևոր է։ Պատմականորեն երբևիցե որևէ ԱՄՆ նախագահ չի ունեցել այսպիսի ցածր հեղինակություն, որքան Դոնալդ Տրամպը, այդ նույն Տրամպը, որը ֆուրորով եւ կոնգրեսի երկու պալատում հաղթեց, եւ ընտրություններում, այսինքն 1-2 ամիսը Միացյալ Նահանգներում կարող է շատ դուրս հետևանքներ ունենալ։ Հիմա դեմոկրատները հարցեր են տալու 100 օր անցել է, այդ ինչ մեյլեր էիք փոխանակում, Կլինտոնին էիք մեղադրում, ուր է քո հրադադարը Մերձավոր Արևելքում, Իրանում։ Սիգնալի պատմություն։ Այո, իրենց պաշտպանության նախարարը երկրորդ անգամ այդ սխալը կատարեց։ Առաջին անգամ Ուոլսի խայտարակություններ, երկրորդ անգամ կնոջ եւ փաստաբանի հետ էր խոսում, այսինքն ոչ կոմպետենտ անդինք են։ Այնտեղ Մայա Ռուբիոն է, որ կարծում եմ շատ բարձր ինտելեկտ ունի իհարկե, բայց նա էլ այսպես սահմանափակումների մեջ է, շատ հաճախ չի կարողանում Տրամպին հագադարձել, բայց Տրամպը հասկացել է, որ Վլադիմիր Պուտինի հանդեպ իր կախվածությունը ասեմ, թե սերը ասեմ, դա իր համար, իր քաղաքական կարիերայի համար կարող է ավարտ ունենալ եւ նա ոչ թե երրորդ արդեն ժամկետին գնալ, երկրորդը չավարտի։ Դրա համար որքան էլ նա Զելենսկուն չսիրի, իսկ ակնհայտ է, որ իրենց մեջ ուրեմն անձնական խնդիրներ կան, նա ստորագրեց Զելենսկու հետ համաձայնագիր, իդեպ ռուսական ԶԼՄ-ները, որոնք ակտիվորեն խոսում էին դրա մասին, հիմա ստորագրելուց հետո չեն խոսում։ Իդեպ Ուկրաինան ստացավ դրական լավ պայմաններ, արդեն հավասար են իրենք այդ ֆոնդում ներդրումներ ունենալու, սկզբում շատ վատն էին պայմանները, եւ մի կարևոր բան, Զելենսկին փրկեց Տրամպին, ինչով 100 օր հետո նա կարողացավ գոնե դա ներկայացնել ամերիկացի ժողովրդին եւ ասել, տեսեք, ես այնպես արեցի, որ մեր գումարները 100 տարի հետո հետ կգան։ Իսկ Վլադիմիր Պուտինը ինչքան էլ տարօրինակ է, նույնիսկ 30-օրյա հրադադարը, որի ընթացքում հաստատ Ուկրաինան չէր գրավի Մոսկվան, չնվիրեց Տրամպին։ Պարզ է եւ Տրամպին դուր չի գալիս Չինաստանի հետ արդեն Ռուսաստանի խաղերը կամ Հյուսիսային Կորեան շնորհակալություն հայտնում իմանալով, որ նա ԱՄՆ թշնամին է, այսինքն Վլադիմիր Պուտինը թակարդի մեջ է։ Նա կուզենար պայմանավորել ԱՄՆ-ի հետ, բայց դա չի կարող պայմանավորել, կա Թուրքիա, որը Եվրոպային գնաց ասած ես ձեզ կօգնեմ։ Կա Չինաստան, իր լավ ընկերները, ինչպես նա սիրում է ասել, այսինքն ոչ Տրամպը, ոչ Պուտինը այն հզոր լիդերները չեն եւ ամեն ինչ չեն կարող որոշել, ինչպես որ ներկայացնում է ռոպագանդան։ Լավ, մինչև Մոսկվա վերջանալը, քանի որ Տրամպից խոսեցինք, տեղափոխվենք նաեւ Վատիկան, Սիքստինյան կապելայից դուրս եկավ Սպիտակ ծուխը, արդեն Հռոմի պապ ընտրվեց, բայց հետաքրքիր է, որ մինչ այդ Միացյալ Նահանգների նախագահը Հռոմի պապի հանդերձով նկար հրապարակեց, սա ինչ էր, պարզապես հումոր, թե ինչ-որ ուղերձներ, ի վերջո փոքր դադարից հետո շարունակենք, կվերադառնանք վայրկյաններ անց։ Ես եմ Սահազատ Զրույց Նյուզի եթերում, ես զրուցում եմ քաղաքագետ Լիլիթ Դալաքյանի հետ, մենք սկսեցինք Մոսկվայից Կարմիր հրապարակ, մայիսյան շքերթ, հետո տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Չինաստան եւ այլն։ Էլի պիտի վերադառնանք իհարկե Մոսկվա եւ Կարմիր հրապարակ, բայց մինչ այդ Վատիկան, Հռոմի պապի ընտրություն եւ Միացյալ Նահանգների նախագահի հետ ժեստը, ասեմ, թե ինչ, կոլաժը։ Դե պատմականորեն առաջի անգամ ամերիկացի ծագումով Հռոմի պապը ընտրվել, նա Պերուի քաղաքացի է, բայց ծագումով ամերիկացի է։ Ես դա նկատում եմ, եթե Միացյալ Նահանգների ներկայացուցիչ, այսպես ասենք, ընտրվում է, դրան նախորդում է այդ կոլաժը Միացյալ Նահանգների նախագահի, այսինքն սա ինչ-որ ուղերձ էր, ինչ-որ բաներ, Միացյալ Նահանգների ես հաղթեցի, Դե այո, Տրամպը սիրում է իրեն վերագրել բաներ, հաղթանակներ, որ օրինակ որ ասում է Ուկրաինան որ չի գրավել, ինձ է պարտական Ուկրաինան, այդպես էլի։ Դե պրոպագանդիստ է Տրամպը, քանի որ ինքը հերոստա աստղ է եղել, այդպես էլ շարունակում է, բայց պատմականորեն միշտ փորձում էին ամերիկացի Հռոմի պապ չընտրել, որովհետև Ամերիկայի դերը արդեն շատ մեծ էր աշխարհում, որպես մոնոպոլիստ, ուրեմն միջազգային ասպարեզում, եւ սա նոնսենս է։ Իդեպ խոսում են, որ հենց եկեղեցում էլ Վատիկանի արդեն կան տարբեր ուղղություններ, պահպանողական ուղղությունը, որոնք դեմ են միասեռականների ամուսնություններ, ավելի փակ եկեղեցի եւ վերջին Հռոմի պապի ուղղությունը, որը ավելի ազատ էր այդ հարցերում, իհարկե չէր ընդունում ամուսնությունները, բայց ոչ էլ քննադատում էր։ Հիմա տեսնենք նոր Հռոմի պապի ինչ քաղաքականություն կվարի, նախկինը քննադատության էր արժանացել Ռուսաստանին, չքննադատելու համար, այսպես ասենք Ուկրաինայում Ալիևի հետ իր հարաբերությունները, այսինքն տեսեք
այսօր ինստիտուտները դա միայն Վատիկանին չի վերաբերում, միջազգային ասպարեզում այդ քրիստոնեություն, ֆաշիզմի դեմ պայքար արժեզրկվել են այդ արտահայտությունները, որովհետև ֆաշիզմի դեմ պայքարողը կարող է քնած մարդկանց սպանել, կամ Գերմանիան պաշտպանել ֆաշիստական AfD կուսակցությանն է, կամ Ռումինիայում, նույն Հռոմի Պապը, որը քրիստոնեական արժեքներից է խոսում, ասենք Ադրբեջանին չդատապարտի առաջին քրիստոնյաների վրա հարձակման համար։ Այսինքն սրանք արդեն սիմվոլներ են, որոնք ցավալիորեն հեղինակազրկվում են։ Իդեպ ես հայ եկեղեցու հետ կապված եմ շատ հաճախ խոսում, որ երբ որ դուք դիրքորոշում եք ворթեգրում, որը միակողմանի է երևում եւ պաշտպանում են հանցագործ եւ այլ լուրջ մեղքեր գործած անձանց, ինստիտուտն է վարկաբեկվում մի հոգու ղեկավարի պատճառով։ Այնպես որ հույս ունեմ այս Հռոմի Պապը դեռ կտեսնեք իր գործունեությունը ավելի օբյեկտիվ կլինի։ Եվ այս Հռոմի Պապի գործունեությունը այս պարագայում, այս իրավիճակում չափազանց կարևոր նշանակություն է ստանում աշխարհաքաղաքական, ինչու ասենք Վատիկան, դա միայն կրոնական չէ, դա նաև լուրջ աշխարհաքաղաքական է, տնտեսական է, ինչ գիտեմ ինչ։ Աշխարհաքաղաքական է, իրենք միշտ շատ լուրջ ազդեցություն ունեն միջազգային ասպարեզում, մինչև համենայնպես վերջին տարիների իրադարձությունների վրա, նույնիսկ մաֆիայի հետ կապված հիշում եք պատմություններ կային, եւ այնքան լուրջ էին, որ Հայաստանում ոմանք հեքիաթներ էին հորինում, որ իրենք Վատիկանի հետ լուրջ կապեր ունեն, հետո գնացին ապաստան գտան Ռուսաստանում, շատ հետաքրքիր է, բայց այո, դա ցույց է տալիս, որ ներկուլիսային առումով Վատիկանը մեծ դեր ունի ոչ միայն որպես քրիստոնեության կենտրոն։ Լավ, ելի վերադառնանք Մոսկվա Կարմիր հրապարակ։ Սկզբում խոսեցինք այդ հրավերը ընդունածների եւ չընդունածների մասին։ Նախին խորհրդային հանրապետություններից կոնկրետ մեր մասով Հայաստանը ընդունեց առաջարկը, հրավերը եւ մասնակցում էինք, Ադրբեջանը ոչ։ Հայաստանի մասնակցության մասով թեև խոսել ենք, բայց մեկ անգամ էլ անդրադառնանք, ինչ էր սա տալիս, ավելի շատ լավ էր, թե ավելի շատ վատ, ավելի շատ դրական, թե ավելի շատ բացասական, նկատի ունենալով եւ այն հնարավորությունները, որոնք կարող են բացվում են, ասենք, նման այցերի, շփումների, երկխոսությունների ժամանակ, երկկողմ հանդիպումներ եւ այլն, եւ մյուսը հանրային ընկալում եւ Եվրամիության մոտ արձագանքներ։ Ես այն անձանցից եմ, ով ի դեպ քննադատության արժանացել, որ նշել եմ, որ Նիկոլ Փաշինյանի այցը ոչ թե նորմալ է, այլ կարելի է ընկալել։ Այո, այսօր որևէ մեկը չի ցանկանում լինել հրապարակում, մասնակցել շքերթի, այն դեպքում, երբ այդ նույն պատերազմին մասնակցած մեկ այլ ժողովուրդ ոչնչանում է ամեն օր։ Եվ նրան մեղադրում են ֆաշիստ լինելու մեջ, իհարկե դա ծիծաղելի է։ Ժողովուրդները, ովքեր միասին պայքարել են պատերազմում։ Իհարկե, բայց եթե ես նշել եմ, Հայաստանի ղեկավարը մեկնում է, նա պիտի այդ մեկնելուց հետո որևէ մի բան ստանա։ Օրինակ, մայիսի 9-ը լավ առիթ է խոսել գերիների ազատ արձակումից, տոն է, չէ։ Ռուսաստանը անընդհատ այստեղ աղաղակում է նոյեմբերի 9-ի 9-րդ կետի կատարման մասին։ Նոյեմբերի 9-ի 8-րդ կետով Ռուսաստանը երաշխավորել էր, որ Ադրբեջանը բոլոր ռազմագերիներին պետք է վերադարձնի։ 1. Երկրորդը ամենամեծ։ Բայց այստեղ դա մի տեսակ մեդալը երկու երես ունի։ Եթե մենք խոսում ենք գերիների վերադարձի մասին նոյեմբերի 9-ի հայտարարության համատեքստում, դա մի բան է, եթե խոսում ենք ընդհանրապես պատերազմներին գրված կամ չգրված օրենքների համատեքստում, որ պատերազմներից հետո կողմերը փոխանակում են գերիներին, դա այլ բան է։ Եթե մենք նոյեմբերի 9-ն ենք վկայաբերում, իրենք անմիջապես մեզ հիշեցնում են նոյեմբերի 9-ի 9-րդ կետի իրենց մեկնաբանությունը։ Դե դրա համար նշեցի, որ դա 8-րդ կետն է, առաջի կետը չի։ Ճանապարհները, սա մեկ իհարկե հերթականության հարց էլ կա, ինչու՞ չէ, 8-րդ կետով պիտի վերադարձնենք, բացի այդ դուք շատ ճիշտ եք Ժնևյան կոնվենցիայի 75-րդ հոդվածի համաձայն, նույնիսկ հրադադարից հետո պարտադիր խաղաղության համաձայնագիր կնքվի, բոլոր գերիները, եթե չկա որևէ ական խոչընդոտ, իսկ խոչընդոտ չկա, պիտի վերադարձվեն։ Ես ինչու եմ նոյեմբերի 9-ը մեջ բերում, նախ Ռուսաստանը չի ընդունում միջազգային իրավունքը, բայց Վլադիմիր Պուտինն ասում է, ես եմ գրել, գոնե իր գրած նոյեմբերի 9-ը, ինձ թվում է ընդունում է։ Երկրորդը, մենք պետք է Ռուսաստանին հարցնենք, որ ամենամեծ շատ թվով գերիները Ադրբեջանը վերցրել է Խծաբերդում, երբ որ արդեն նոյեմբերի 9-ը կնքված էր, այստեղ շատ լուրջ հարցեր կան Ռուսաստանի։ Բայց այդ ժամանակ Ալիևը դեռ չէր չեղարկել իր այցը, ուրեմն Մոսկվա, եւ ես հենց դրա համար էի ասում, որ պետք է Հայաստանն էլ մասնակցի, որ հետո չասեն մեր դաշնակից Ալիևն է եկավ, Փաշինյանը ոչ։ Երկրորդը ես տեղեկացված չէի այդ ռազմական շքերթին ադրբեջանցիների եւ հայերի ոչ մասնակցության մասին։ Ադրբեջանը
մասնակցեց, հայերը ոչ, եւ այնտեղ կանգնած էր Հայաստանի վարչապետը, այսինքն վերջի 2 օրվա իրադարձությունները փոխեցին տեսակետը, բայց քանի որ Փաշինյանը արդեն հաստատել էր, որ գնալու է, չէր կարող վերջի օրը ասել, չեմ գնում, այսինքն գիտեք, ես հասկանում եմ ժողովրդի տեսակետը, ես այդ քննադատությունը ընդունում եմ, բայց իրավիճակը այնպեսին չէր, որ վերջի 2 օրը Փաշինյանը դա հիմա կարող էր ասել հիվանդացա, բայց դա արդեն Չէ, հետո Փաշինյանը մինչև մեկներն էլ ասաց, որ դա լրիվ տեղավորվում է, բառացի չեմ մեջ բերում, որ Հայաստանի որդեգրած բալանսավորման քաղաքականության մեջ։ Վերջո դրանից առաջ Էստոնիա գնաց կոմունիզմի զոհերի հիշատակը հարգեց, Մոսկվա մեկնումից արած աշխատանքային խորհրդակցություն արեց Հայաստան Եվրամիություն հարաբերությունների ՍԵՊԱ-ի կատարման ընթացքան եւ այլն։ Գիտեք ցավը այստեղ որն է, եթե մայիսին չլիներ ուրիշ օր լիներ եւ առանց այդ ռազմական անիմաստ տեխնիկայի, որը Մարիուպոլում է մարդկանց ոչնչացրել, հիմա էլ Կարմիր հրապարակը, ես հասկանում եմ կոնտեքստը, ես չեմ կարծում Փաշինյանը սիրով եւ հաճույքով է գնացել այնտեղ, նույնիսկ Լուկաշենկոն իմ կարծիքով շատ դժկամությամբ է գնացել։ Լուկաշենկոն իրեն ապահովագրում ասում է, կարող եմ մի քիչ ուշանամ, բայց կգամ։ Դու Զարմանալի է, այսօր լիդերները ամեն ինչ անում են, որ այդտեղ չհայտնվեն, բայց այո, հիմա Եվրամիությունն էլ կարող է արդեն հարցեր ունենալ, բայց մենք պիտի գոնե Ուկրաինայի ժողովրդին իմ տեսակետը որն է, սա կմեղմի, ես անդադ դա ասում եմ, շնորհավորենք, արդեն ուշ է այսօր գոնե, ոչ թե մայիսին, նրանք արդեն մայիսին այդքան էլ չեն ընդունում, ֆաշիզմի սա կարևոր է շեշտել, որ Պուտինը լավ լսի, ֆաշիզմի դեմ պայքարում իրենց մեծ ներդրման համար Ուկրաինացի եւ հայ ժողովրդի սա գոնե որոշ առումով իմ կարծիքով կմեղմի մեր մասնակցությունը այստեղ։ Ադրբեջանի չմասնակցելու մասով Դե Ալիևը հավատարիմ է իրեն, Պուտինի հետ հարաբերություն նա արդեն գիտակցում է, որ կարմիր գծեր չկան, նա կարող է ամեն օր ասել ներողություն խնդրիր ինձանից, որևէ արձագանք չկա, կարող է ուրեմն փակել ռուսական ԶԼՄ-ները Ադրբեջանում եւ ինչ որ մի հատ դեպուտատի պատգամավորի ձերբակալեն, բայց Ալիևին ոչ մի խոսք, հիմա էլ ոչ մի խոսք չեն ասի, որ չի գնացել։ Վլադիմիր Պուտինը իհարկե վարկաբեկվելով հայ ժողովրդի աչքերում գնաց եւ հարգանքի տուրք մատուցեց Հեյդար Ալիևի հիշատակին, բայց Ալիևի հորը պատճառ բռնելով որդին չի գնում մասնակցի մայիսի 9-ին։ Սա ցույց է տալիս, որ այդ որ Ռուսաստանը կզսպի Ալիևին, Թուրքիային, սա հեքիաթների շարքից է։ Դա կապ ունի Նաթանյահուի չեղարկված այցի Չեմ կարծում դա դրա հետ կապ ունի։ Գլոբալ առումով տեսեք, Նեթանյահուն ուզում է ստանալ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից կանաչ լույս Իրանի վրա հարձակման համար։ Մենք կարող ենք հիմա Ամերիկա-Իրան հարաբերություններից նաև խոսել։ Այդտեղ Ադրբեջանը ուներ լուրջ դերակատարում, չէ՞, բոլորը ասում էին, որ Ադրբեջանի տարածքով է հարձակումը լինելու։ Բայց Ալիևը կներեք խելագար չի, որ առանց ԱՄՆ համաձայնության միայն Իսրայելի ասելով, իմանալով Թուրքիա-Իսրայել լարված հարաբերությունները, այդպիսի բան անի, Իրանն էլ Ադրբեջանի տարածքի վրա պատասխանի ոչ թե Իսրայելի, այսինքն Իսրայելը հիմա նեղացած է եւ Ալիևից, որին ի դեպ շատ է օգնում, եւ Տրամփից, որին Նեթանյահուն համարում էր իր մտերիմ դաշնակիցը։ Միացյալ Նահանգներ Իրան, քանի որ եկանք հասանք այդտեղ։ Դե հիմա բանակցությունները կարծես սառեցված են, բայց այնպես չի, որ ասել են դադարեցվել են, ել չենք բանակցելու։ Իսրայելը ամեն ինչ պետք է անի, նաև իր լոբինգի միջոցով, որպեսզի Տրամփը չգնա համաձայնության Իրանի հետ։ Եվ շատ հետաքրքիր է, ներկայացնում էին Տրամփին Նեթանյահուի բարեկամ, որ հենց Տրամփը եկավ հարվածելու է Իրանին։ Ես միշտ ասել եմ, որ դա այդպես չի։ Տարածաշրջանում ԱՄՆ-ն ունի իր շահերը, նա երբեք թույլ չի տա, որ Իսրայելը այնքան հզոր զգա իրեն, որ այլևս նահանգների կարիքը չունենա, հակակշռների զսպիչների համակարգը միջազգային ասպարեզում էլ է աշխատում։ Երկրորդը ինչ ասես Տրամփը, նա պահանջները ըստ էության հանեց Իրանի հանդեպ, որովհետև առաջին իր կադենցիայի ժամանակ շատ էին պահանջներ, նույնիսկ հրթիռների քանակի հետ կապված։ Հիմա ընդհանրապես միջուկային զենքի, որը նորմալ է, Ռուսաստանն էլ է ասում, թե հիմա Այաթոլլան ինչ որոշում կկայացնի, մենք իրանական կողմին չենք կարող որևէ բան ասել, դրական կլինի, որ վերջապես գնան արևմուտքի հետ նորմալ հարաբերությունների, ապահովագրեն Իսրայելի հարվածից իրենց, զարգանան, լիռան տեսնում եք ռեալը ներողություն իրավիճակում է եւ դառնան տրանսպորտային ճանապարհ եւ դա մենք էլ կշահենք Միջին Ասիայից էներգակիրների տեղափոխման համար Եվրոպա, բացի այդ ռուսական շանտաժից դուրս գան, որ եթե Ռուսաստանը չլինի մեր դաշնակիցը, մենք կմնանք միայնակ, այն Ռուսաստանը, որը շատ հարցերում իրենց կարմիր գծերը խախտում է։ Սա իմ կարծիքով Իրանին ձեռնտու կլինի, այնտեղ դե պահպանողականների եւ ռեֆորմիստների միջև պայքարը, բայց այն որ Իսրայելում էլ հիմա Նեթանյահուին են կոչ անում գնալ, էղուտ
Օլմերտ օրինակ նախկին իրենց վարչապետը քննադատում է, ասում է դու ոչինչ չստացար Վաշինգտոն, գնացիր, ինչ ստացար, գերիները չեն ազատ արձակվում։ Համասի այդ պատերազմը շարունակվում է, Իսրայելում ձայներ են բարձրանում, որ մենք ամեն օր միլիարդավոր դոլարներ ենք ծախսում այդ պատերազմի վրա, սովված երեխաներին ոչնչացնելը Համասը չի ավարտելու։ Այսինքն Իսրայելի ղեկավարը նաև իր իշխանությունը երկարաձգելու համար նման են ավտոկրատները, Ալիևի, Պուտինի նման, անդադ որոշել է պատերազմել, իր դեմ էլ այնտեղ քրեական գործ կա կոռուպցիայի հետ կապված, եթե նա գնա իշխանությունից, չգիտենք որտեղ կհայտնվի։ Սա այսպես մեծ փազլ է, համենայն դեպս այն, որ Տրամպը այդ կանաչ լույսը չի տալու հարվածել Իրանին, ինձ համար դա անկասկած է։ Շնորհակալ եմ զրույցին։ Շնորհակալություն։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում եի քաղաքագետ Լիլիթ Տալլաքյանի հետ, կհանդիպենք։